Բարի ողջույն բոլորին, ձեր մշտական բարեկամներին եմ եւ այս անգամ կուզեմ ձեզ ներկայացնել 53 տարի ցանցային մարքեթինգում գոյություն ունեցող առաջատար կազմակերպություններից մեկի Oriflame-ի կողմից առաջարկվող հերթական հրաշք ու իր տեսակի մեջ անկրկնելի Loving Car ձեռքի քսուկը։ Քսուկ, որը իր տեսակի մեջ եզակի է pH հավասարակշռված մակարդակ ունեցող բանաձևով եւ իրեն հավասարը չունեցող նուշի բնական կաթով իր յուրահատուկ բաղադրության շնորհիվ Loving Car ձեռքի քսուկը ունի սնուցող եւ վերականգնող հատկություն, որին հետեւում է փափկեցնող եւ խոնավեցնող եզակի հատկությունը։ Oriflame-ը հոգացել է ողջ ընտանիքի մասին սկսած 3 տարեկանից։ Խորհուրդ է տրվում օգտագործել այս հրաշք քսուկը։ Ամենակարևորը 150 մլ այս քսուկը արժե ընդամենը 1050 դրամ։ Վստահ եմ սեփական փորձով, ձեռք բերելով սույն քսուկը, ընդմիշտ ոչ միայն հոգ կտանեք ձեր ձեռքերի խնամքի մասին, այլ կզգաք հրաշագեղ բնության հրաշքը եւ հաջորդ քսուկը, որը կցանկանամ ներկայացնել, դա Soft Cars սերիայի ձեռքի քսուկն է։ Այն պաշտպանիչ է, շատ թեթև քսուկ է, սնուցում եւ վերականգնում է ձեռքերի մաշկը եւ պաշտպանում չորությունից, ձեռքերին եւ եղունգներին հաղորդելով խնամված տեսք։ Այն չի թողնում յուղային հետք։ 150 մլ արժե ընդամենը 1260 դրամ։ Հաջորդը նույն սերիայի Soft Cars սերիայի ձեռքի քսուկն է, որը նախատեսված է շատ չոր մաշկի համար, պաշտպանում եւ խորը խոնավեցնում է մաշկը, սնուցում է, մակադամիա ընկույզի յուղով հարստացված է, հեռացնում է թեփոտվածությունը, ձգվածությունը եւ անհարմարության զգացողությունը։ Ունի անյուղ կառուցվածք եւ 150 մլ ընդամենը արժե 1260 դրամ։ Հաջորդ սերիան դա Silk սերիան է։ Այս քսուկը ինտենսիվ խոնավեցնում է, մետաքսի հատիկներով է եւ նուշի յուղով։ Այն շատ արագ ներծծվում է եւ 24 ժամվա ընթացքում փափուկ պահում ձեր մաշկը։ Ունի հրաշալի ծաղկային արևային բույր եւ հարթեցնում է մաշկը։ 150 մլ արժե մոտավորապես 1300 դրամ։ Հաջորդը գարնանային նուրբ ծաղկային հոտով սնուցող ձեռքի քսուկն է, որը խորը խոնավեցնում է եւ սնուցում է մաշկը, եւ 75 մլ արժե ընդամենը 700 դրամ։ Հաջորդը կոկոսի հոտով ձեռքի քսուկն է։ Այս ձեռքերի քսուկը պարունակում է կոկոսի յուղ, խորը խոնավեցնում է եւ հյութեղ արևադարձային բույրով է։ Այն շատ հարմար է, ձմռանը եւ ունի թարմ կոկոսի բույր։ 75 մլ արժե ընդամենը 650 դրամ։ Հաջորդը Վալենտինի օրվա կապակցությամբ ստեղծված ձեռքի քսուկն է։ Այն խոնավեցնում է, փափկեցնում է մաշկը, 75 մլ արժե 700 դրամ։ Հաջորդը սիլիկոնով եւ գլիցերինով բանաձև ունեցող ինտենսիվ խոնավեցնող եւ հարթեցնող քսուկն է։ Այն ձգում է մաշկը, ունի ծաղկի նուրբ բուրմունք, պաշտպանում է մաշկը շրջակա միջավայրի անբարենպաստ ազդեցությունից, հարմար է ամենօրյա օգտագործման համար, նամանավանդ ցուրտ սեզոնին։ Հաջորդը տոնական տրամադրություն հաղորդող քսուկն է, որը խոնավեցնում է մաշկը եւ հաղորդում է տոնական աղանդերի կարամելով խնձորի ախորժալի բույր, խոնավեցնում է եւ սնուցում, դարձնելով փափուկ եւ հարթ, ունի շատ թեթև կառուցվածք։ Հաջորդը նուշի յուղի եւ գլիցերինով ձեռքի
խոնավեցնող եւ փափկեցնող քսուկն է։ Շատ հարմար սրվակով է այն, կարող եք պայուսակի մեջ այն պահել, պաշտպանում է ջրազրկումից, շատ հարմար է զգայուն մաշկի համար, ունի շատ մեղմ բույր։ 30 միլը արժե ընդամենը 300 դրամ։ Նույն սերիայի ժոժոբայով քսուկն է սա, որը պարունակում է ժոժոբայի յուղ եւ վիտամին E, մաշկը փափկեցնում է եւ հարթեցնում, ունի թեթև բերգամոտի, սպիտակ ծաղիկների եւ մուսկուսի բույր։ 30 միլը արժե ընդամենը 300 դրամ։ Ասեմ ավելին, որ այս քսուկները, այսպես շարեմ, որ ձեզ հարմար լինի, բոլորը տեսնեք, շատ հեշտությամբ կարող եք ձեռք բերել, պարզապես պետք է ինձ գրեք անձնական նամակով, եւ ես մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, ինչպես նաեւ խորհուրդ կտամ այլ ապրանքների մասին, օգտվեք Oriflame-ից, օգտվեք զեղչերից, եթե դուք գրանցվեք Oriflame-ում, ավելի մատչելի կարող եք այս ապրանքները գնել, բացի դրանից Oriflame-ի կողմից դուք կստանաք բազմաթիվ նվերներ։